Ամեն շաբաթ այս օրը այս ժամին հենց այս տաղավարից ես նախապես պատրաստվում եմ գալիս եւ ասում որ եթերում է թաքնված ուպսը մի հատ գիտար իսկ հիմա ծանոթացեք այն թեմաներին որոնք մենք նկարահանել ենք այս շաբաթվա համար Սեղմիր ուպսի կոճակը Վատ ու չսպասված վարսահարդար Գլխակորույս տղան Երևանի փողոցներում Նա պես մասից եղեք Մի վախոտ եք, խնդրում եմ, էլի, խնդրում եմ, որտեղ ես ունքիս ձախոնքիս ես մատ այսիս տարեք։ Սենց սերնի այրեք եք, սենց խնդրում եմ ես ուղատի, այս այս մատիս բրնեք, էլի, երեք եք, բրնեք մեր բեզիկի, բայ, Մոլերում հաճախ կարելի է հանդիպել ինչ-որ բաների, որոնք քեզ անծանոթ են լինում։ Օրինակի համար, մերսող աթոռ, որի վրա նստած է աղջիկը եւ հավանաբար պատրաստվում է մերսել իր մարմինը, բայց քանի որ նա մերսի իր մարմինը, պետք է ինչ-որ մեկը, որպեսի սեղմի կոճակը։ Սեղմեցին այդ չարաբաստիկ կոճակը մեր համակարգացիները ու դարձան մեղավոր մի աղջկա տառապանքի ու չարչարանքի։ Սեղմիր ուպսի կոճակը։ Տեսեք հենց հիմա։ Սա։ Այս Այս Մերնեք մոնակ վրաս Ամայք զորդ Հաղան մի բան էլ լինում Ասա չէ ասա, ամա Սիտի առասնակ Եսի? Ուժաս ատնում Հա, դիտեմ պատնում Երկար մի վարկյան պատ Բաչի լինի,
կարիա։ Ա որ մեկը։ Այս կարիա։ Չէ։ Stop, stop your show. What's the concept of it? Let's see. Smaller? Let's see. Not a supplement? It's a supplement. Not a supplement. Not a Որոշել ես, որ կյանքի հաջորդող այս մի քանի րոպեները պետք է անցնեն անհետաքրքիր, դատարկ ու տխուր, ուրեմն փոխիր հեռուստալիքը կամ պարզապես սանջատիր այն, որովհետև մենք դրա հակառակն անելու համար ահա թե ինչել ենք նկարահանել. Վատ ու չսպասված վարսահարդար. Գլխակորույս տղան Երևանի փողոցներում. Նա պես մասից եղեք։ Ուի վախը քնքնում եմ, քնքնում եմ մոտոս, ինքս ձախ ինքս ձախ մտած է ստարեք։ Սենսորնա եղեք, սենս քնքնում եմ ես, բայց այս այս մատուս բռնել գնի եղեք։ Բռնել մը դեպի, բայ, քիչ։ Ինչ է մազը մարդու կյանքում, եթե իհարկե նա իր գլխի վրա ունի դա։ Դա մի շատ կարևոր բան է, մի բան, որը վստահվում է հատուկ վարսահարդարին, ու այն էլ շատ դեպքերում ընտրված մասնագետներին։ Իսկ ինչ կանեիք դու, եթե մի օր ձեզ համար փողոցում քայլում եք, ու ինչ-որ մի դերասան, թաքնվածուցի դերասան, մազահեռացման ապարատով, մաշինկայով, գար ու այսպես վերցներ ձեր մազերը։ Մինչ դուք մտածում էիք, թե ինչ կանեիք, ես առաջարկում եմ տեսնել այս վիդեոն, որովհետև մենք հենց դա էլ արել ենք։ We'll be right back.
good. Good? No, not good. Yes. Not good. No, good. No, not good. No, good. La foto. Good? You have done good. Tak to vás teď zachci nadzerovat. Ինչ եղավ, ինչ պատահեց, հեչ, ոչ մի բան, ընդամենը պոկվել է տղայի գլուխը, ու սա Արտասահմանյան վիդյո է, որը ես տեսնելու առաջին օրվանից մտածեցի, սրա հայկական տարբերակը մենք անպայման պետք է ունենանք, ու թե ինչպես է լինում, որ պոկվում է տղայի գլուխը, ինչ իրավիճակ է դա և ինչ արձագանք, տեսեք վիդյոյի նախ պատվիրված տարբերակում, որ նուղարկել է ինձ Լիաննա Գալստյանը. Այս վիդյոյի հայկական տարբերակը նկարահանելուց առաջ բավականին երկար քննարկումներ եղան, հա բայց որ բավոր հանկարծ, որը բովոր, ու այսպես անընդհատ բավորներ, որովհետև այդ իսկապես վախենալու է, բայց և շատ ծիծաղելի, ու քանի որ շատ ծիծաղելի է և մեզ շատ է դուր գալիս, երբ մարդիկ ծիծաղում են, դրա համար որոշվեց, որ այս վիդյոն պետք է ունենալ. Ունենք մենք սրա հայկական տարբերակը և հիմա տեսեք այն գլխա խորույս տղան։ Ինչի՞… Ախ, հարա, նատ կոգնես վիզիս դնեմ տեղը, նատ վիզիս կոգնես դնեմ տեղը, ուղակ ես այս մասից վրձի էլի։ Ой, мерси, чат, мерси. Ох, рехет! Я бы хотел из нас цехнули, да чисто акит. А если просто из нас цехнули, хотел бы, мы канал пиздим. Ох, ох. Я бы с нас рехет. Ох. Мерси, чат, просто... И давай с бумагой окна, гели. Шатен, хотел бы. Ох. Ահ, այխ ես նատ բրթեք, էլ որ ես տակից նատ բրթեք, չէ այս տիս նատ սխնի, էլ բարձեց, ավելի, ավելի, մեմը կթիս կպի, խնձրում, շետ այս տիս սխնի նատ կթիս, նատել ես աչաշտիս, էլի, այս աչաշտիս է դզվի լրիմ, աչ է, ախ,
But oh, can you help me? Wait, I need a help. How do you make? Gaan zien met dat is gewoon ik niet belastig. We gaan zien met kauwen knap wie is dan in tegen. Wacht met me dan. Wacht. Waar dan? Heb ook knap wie is deze man die schaadt hem gaan zien. Wij gaan zien met man die met is massief kapot. Ijste. Gaan zien. Shoot. Wat maakt dat titel? Oei. Wacht. En dan ga ik. Ja, dan knap deze man die. Wacht. Oei. Wie wacht op het kantje, Nelly? Kom knek weer gaan zwemmen. Oh. Hallo, can you help me? Please press here, please. I wanna. Yeah, okay, thank you. Just. No, that. Just press here. Oh, okay, thank you. Oh. Gaan zwemmen, kom knikken wat. Schat hem gaan zwemmen, Nelly. Laat ook naar Dolly doorspelen. Het werd een foto. Ik had een shoot. Gaan zwemmen, de gezin is dat. Nu heb ik meer genoemd. Tja, dit is je wachten. Maar het werkt al wel, knik. Nu is gaan zwemmen, Nelly. Nu werkt aan het kamer op. Deze is een wille. Dat banant. Gaan zwemmen, moet ons onkies zeggen. Onkies zeggen, maar dat is daar ik. Sinds er niet erg, gaan zwemmen. Ik heb niet wacht, iemand chat zo zoet al sinds. Ik heb een beetje wacht gehad, niet van hem gaan zoen. Je hebt een high-end dollar, maar Mart kan je ook niet, jullie. Sinds gaan zoen naar mij, zeg ik. Als Mart is Burnett, jullie, ik heb. Burnett wordt dus niet, wij! Goed zo, zo! Dat is een bak. Maar ook geen hele maat kan je. Maat kan je. Met ijs maat is wel geen zin om zich te zeggen. Met brust en huid. Oh, sorry. Oh. Dat is een dubbeltje. Popje. We wachten een dubbeltje. Nikkies. Tetter. Պատվիրեք մեզ թաքնված ուպսի թեմանա և դու ուղարկեք դրանք հետևյալ հարցադրումով սա ժողովուրդ կարող եք նկարահանել Երևանում։ Մենք ընտրելու ենք դրանցից լավագույնները, հետաքրքիրներն ու իհարկե հնարավորները, այն ինչ մենք կարող ենք նկարահանել, նկարահանելու ենք ու ցուցադրելու ենք ձեր կողմից։ Ուղարկում եք դրանք hidden_gits_ATV.am ինտերնետային հասցեով։ Ես անհամբեր սպասում եմ ձեր վիդեոլինքերին։ Ես Հակոբ Հակոբյանն եմ, այն մարդը, ով իր թիմի հետ միասին շատ է սիրում, երբ դուք հաճախ եք ծիծաղում։ Եվ իհարկե, մենք շատ ենք սիրում սարքել ձեր գլխին, որովհետև դրանից հետո դուք շատ եք ծիծաղում երևի։ Մի խոսքով, ցտեսություն, թաքնված ուպսի եթերում հանդիպում ենք հաջորդ շաբաթ այս ժամին։